Երևանի փոխքաղաքապետի ԹԱԿԱ կոռուպցիոն կոմիտեն ձերբակալել է COVID-ի գործով 2020-22 թվականներին առողջապահության փոխնախարարն էր։ Կոմիտեն փաստեր է ձեռք բերել, որ Քավոր Սանիկ դինելով Medline Clinic ընկերության ղեկավարի հետ Գևորգ Սիմոնյանը չի կատարել իր ծառայողական պարտականությունները։ Նախաքննության պարզվել է, որ Medline Clinic ընկերության տնօրենը բժիշկների միջոցով կեղծել է հիվանդությունների պատմությունը։ Ստացիոնար բուժվող 385 պացիենտների մատյաներում գրել են, թե իբր բուժվել են վերակենդանացման բաժանմունքում։ Հետո այդ տվյալները ներկայացրել են առողջապահության նախարարություն ու ստացել 119 միլիոն դրամ։ Ավելի ուշ Medline Clinic-ի հիմնադիր Բաբկեն Շաումյանը կորոնավիրուսի դեմ պայքարում ներդրած ավանդի համար պարգևատրվել է Մխիթար հերացու մեդալով։ Փոխնախարար Գևորգ Սիմոնյանը չի հսկել դուրս գրման տիրաժ խմբի պատասխանատուին և խմբի անդամներին, որոնք Medline Clinic ընկերությունում ստացիոնար բուժվող անձանց հիվանդության մատյաներում եղած կեղծ տվյալները չեն համադրել վարակվածների առողջական վիճակի հետ և չեն արձանագրել անհամապատասխանությունը։ Այդ ընթացքում փոխնախարարը հայտարարում էր, որ նույնիսկ պատերազմի ժամանակ հիվանդանոցները այդքան ծանրաբեռնված չեն եղել։ Քաղաքապետարանում Գևորգ Սիմոնյանի աշխատասենյակը խուզարկելուց հետո նրան ձերբակալել են։ Իրավապահները ձերբակալել են նաև Medline Clinic ընկերության տնօրեն Բաբկեն Շաումյանին ու 9 անձի։ Նախաքննությունը շարունակվում է։ Զորափարյան, ժամը լրատվական։